Ֆրանսիական ժողովրդական հեքիաթներ 10 տասնյակ նապաստակ Ժամանակով մի ընտանիք կար Ընտանիքի հայրը սովորական ածխահատ էր Նա կինչ ուներ 3 տղա ուներ որոնք հոր նման ածխահատ էին Հոր եւ որդիների գործը շատ դժվար էր Առավոտից գնում էին աշխատանքի, տանջվում, չարչարվում էին, իրիկունը հոգնած տուն էին գալիս ու քնում։ Այսպես անցնում էին օրերը, տխուր ու միապաղաղ։ Մի օր էլ նրանք թերթում կարդում են, որ թագավորը իր աղջկա համար հարմար փեսացու է փնտրում։ Թագավորը մի պայման էր դրել, Ով ուզում է ամուսնանալ իր աղջկա հետ, պետք է թագավորին նվիրի 3 տանձ։ Ում բերած տանձերը ամենագեղեցիկը լինեն, նա էլ կդառնա թագավորի փեսա։ Ածխահատի 3 տղաներն էլ ցանկանում են իրենց բախտը փորձել։ Որոշում են, որ ավակ որդին առաջինը պետք է գնա թագավորի աղջկա ձեռքը խնդրելու։ Ածխահատի տան դիմաց մի փոքրիկ այգի է լինում, որտեղ պտղատու ծառեր կային։ Ավակ որդին մտնում է այգի, 3 սիրուն տանձ է ջոկում, դնում է մի զամբյուղի մեջ և լույսը բացվելուն պես ճանապարհ է ընկնում դեպի թագավորի պալատ։ Շատ է գնում թե քիչ, հասնում է մի աղբյուրի։ Օրը ճաշեր դարել։ Սովածացել էր։ Նա ձեռքի զամբյուղը մի կողմ է դնում։ Նստում է աղբյուրի կողքին, որ մի պատար հաց ուտի։ Սկսում է ուտել։ Մեկ էլ հանկարծ որտեղից որտեղ նրա դիմաց մի պարավ է հայտնվում, ձեռնափայտին հենված։ Պարավը ուշադիր նայում է ածխահատի տղային և հարցնում է. «Տղաս, ինչ կա զամբյուղիդ մեջ»։ Քո գործը չէ, կոպտում է տղան և ավելացնում է։ Կովի թրիկ։ Թրիկ, ասում է պարավը։ Շատ լավ։ Եվ ինչպես որ հայտնվել էր, այնպես էլ անհետանում է։ Ածխահատի ավակ որդին ուտելը վերջացնում է, զամբյուղը վերցնում ու նորից շարունակում է իր ճանապարը։ Գնում է գնում, հասնում է պալատ։ Ծառաները թագավորին իմաց են տալիս նրա գալու մասին։ Թագավորը տղային ընդունում է և հրամայում է ցույց տալ իր բերած տանձերը։ Երբ սա զամբյուղը բացում է, որ տանձերը հանի թագավորին ցույց տա, զարմանքից ու վախից տեղում քարանում է։ Զամբյուղում տանձ չկար, տանձերի փոխարեն թրիկ էր։ Թագավորը կատաղում է, հրամայում է նրան բանդ գցել։ Ածխահատն ու նրա 2 տղաները սպասում են սպասում, բայց ավակ որդին չի վերադառնում։ Որոշում են հիմա էլ միջնեք տղային ուղարկել իր բախտը փորձելու։ Մեծ եղբոր նման, սա նույնպես իրենց այգուց 3 գեղեցիկ տանձ է քաղում։ Տանձերը խնամքով դնում է զամբյուղի մեջ և դեռ լույսը չբացված ճամփա է ընկնում։ Գնում է գնում, Հասնում է նույն աղբյուրին։ Հետը բերած ուտելիքը հանում է, ուտում, աղբյուրից ջուր է խմում և հենց ուզում է վեր կենալ գնալ, հանկարծ հայտնվում է նույն պարավը։ Պարավը ուշադիր նայում է տղային, մոտենում է ու հարցնում. «Ուր ես գնում, տղաս»։ «Քո ինչ գործն է»,» պատասխանում է տղան։ «Իսկ ինչ կա զամբյուղիդ մեջ»,» հարցնում է պարավը։ «Առնետներ»։ «Առնետներ»։ «Շատ լավ», ասում է պարավը։ Ասում է ու նույն վարկյանին անհետանում է։ Ածխահատի միջնեք տղան շարունակում է իր ճանապարը։ Գնում է գնում, հասնում է պալատ։ Թագավորը հրամայում է ցույց տալ տանձերը։ Տղան զամբյուղի բերանը բացում է, թե չէ,
դուրս են նետվում երեք առնետ և սկսում են վազվզել սենյակի մեջտեղում։ Թագավորը զայրանում է և հրամայում է նրան բանտ նետել։ Իսկ արքայադուստրը այդպես էլ չէր ամուսնանում։ Տարբեր երկրներից անթիվ անհամար երիտասարդներ էին գալիս նրա ձեռքը խնդրելու։ Բայց ինչպես գալիս էին, այնպես էլ գնում էին։ Ոչ մեկի բերած տանձը թագավորը չէր հավանում։ Եվ արքայադուստրը չէր ամուսնանում։ Ածխահատի տանը մնացել էր կրտսեր որդին։ Նա էլ էր ուզում գնալ թագավորի պալատ և իր բախտը փորձել։ Բայց հայրը համաձայն չէր։ Երկու տղայից զրկվել էր, այս մեկին չէր ուզում կորցնել։ Տղան շատ է խնդրում հորը, շատ է համոզում, վերջապես հայրը համաձայնում է։ Երկու եղբայրների նման նա նույնպես իրենց այգուց երեք գեղեցիկ տանձ է ընտրում։ Դնում է զամբյուղի մեջ և լուսաբացին ճանապարհ է ընկնում, գնում։ Գնում է գնում, հասնում է աղբյուրին։ Զամբյուղը ցած է դնում և սկսում է հաց ուտել։ Պառավը, որ կախարդ է լինում, նորից հայտնվում է ու տղային հարցնում. «Տղաս, ի՞նչ ես անում այստեղ»։ «Սոված էի, ասի մի պատար հաց ուտեմ»։ Սիրալիր պատասխանում է ածխահատի կրտսեր որդին և ավելացնում է. «Եթե ուզում եք, համեցեք միասին ուտենք»։ «Չէ, սոված չեմ, շնորհակալ եմ»,  ասում է պառավը։ «Իսկ չես ասի, թե ինչ կա զամբյուղիդ մեջ»։ «Երեք տանձ»,  պատասխանում է տղան։ «Այս տանձերը տանում եմ թագավորին, ցույց տամ, տեսնեմ, կարող եմ նրա փեսան դառնալ»։ Եվ պառավին ամեն ինչ պատմում։ Պառավը ուշադիր լսում է ու ասում. «Տանձերը ցույց տուր, տեսնեմ, գեղեցիկ են»։ Պառավը տանձերը վերցնում է, երկար նայում է, շուռումուռ է տալիս, տանձերը վերադարձնում է տղային և ասում է. «Դե հիմա գնա, տղաս, ես համոզված եմ, որ քո տանձերը ամենագեղեցիկը կլինեն, թագավորը գոհ կմնա»։ Ասելն ու անհետանալը մեկ է լինում։ Պառավն ինչպես գուշակել էր, այդպես էլ լինում է։ Ածխահատի կրտսեր տղան հասնում է պալատ և նրան տանում են թագավորի մոտ։ Թագավորը հրամայում է զամբյուղը բացել։ Երբ տղան զամբյուղը բաց է անում, թագավորին թվում է, թե երազ է տեսնում։ Նրա առջև դրված էին երեք խոշոր ոսկյա տանձեր, մեկը մեկից սիրուն, որոնց նմանը թագավորը ոչ տեսել էր, ոչ լսել։ Պայմանը պայման էր։ Թագավորի աղջիկը ամուսնանում է ածխահատի տղայի հետ։ Տղան ուրախանում է, իսկ թագավորը այնքան էլ գոհ չէր, որ իր փեսան ընդամենը մի հասարակ ածխահատ էր։ Ածխահատն ուր, թագավորի փեսան ուր։ Իսկ թագավորի աղջիկն այնքան էլ դժգոհ չէր իր բախտից։ Թագավորը մտածում է, մտածում, որոշում է իր ապագա փեսային մի անգամ էլ փորձել։ Նա տղային մի կողմ է տանում և ասում է. «Հիմա ես քեզ 100 նապաստակ կտամ»։ «Լույսը բացվի թե չէ, նապաստակներին կտանես դաշտ, թող իրենց համար վազվզեն, իսկ իրիկունը նորից ետ կբերես. Եթե մի նապաստակ էլ պակասի, աղջկաս քեզ չեմ տա. Շորերդ կհավաքես ու կգնաս ձեր տուն»։ Ածխահատի տղան հուսահատվում է, բայց ինչ կարող էր անել։ Հաջորդ առավոտյան լույսը բացվելուն պես նապաստակներին առաջն է անում ու գնում է դաշտ։ Իր բախտից նորից հանդիպում է բարի կախարդին և ամեն ինչ պատմում է։ Կախարդն ասում է. «Վերցրու այս սուլիչը ու այս փայտիկը, դրանք կախարդական են. եթե հանկարծ քո նապաստակներից մեկը պակասի, սուլիչով կսուլես
ու կասես. Իսեր իմ փայտիկի, այն ապաստակ, ինձ մոտ արի. Նապաստակը սատկած լինի թե կենթանի, կվազի կգա քեզ մոտ և հոտդ միշտ լրիվ կլինի. Առաջին օրը ամեն ինչ բարեհաջող է վերջանում. Տղան վերադառնում է տուն, իր հետ բերելով բոլոր նապաստակներին։ Հաջորդ օրը տղան նապաստակներին նորից դաշտ է տանում։ Երեկոյան, երբ վերադառնում է պալատ, նապաստակները հաշվում են, տեսնում, որ այս անգամ էլ ոչ մի նապաստակ չի պակասել։ 100-ը տարել էր, 100-ը բերել։ Թագավորը սկսում է անհանգստանալ։ Նա տեսնում է, որ տղան ճարպիկ է և ոչ մի պատճառ չի գտնում նրան մերժելու։ Մտածում է, հնարը գտնում է։ Երբ մութն ընկնում է, թագավորը գնում է իր աղջկա սենյակը։ «Աղջիկս», ասում է նա, «վաղը գյուղացու շորեր կհագնես, կգնաս այդ հովվի մոտ և նրան կհամոզես, որ քեզ մի նապաստակ ծախի. իսկ իրիկունը մենք նապաստակները կհաշվենք. Եվ երբ մեկը պակաս լինի, այդ ածխահատին կվռնդենք այստեղից»։ Չնայած աղջիկը չէր ուզում, որ տղան գնար իրենց պալատից, բայց հոր խոսքը չէր կարող չկատարել։ Մյուս օրը թագավորի աղջիկը շորերը փոխում է ու գեղչ կուհու տեսքով գնում է դաշտ։ Տղան մի քարի նստած հսկում էր իր նապաստակներին։ «Բարև նապաստակների հովիվ», ասում է թագավորի աղջիկը։ «Ես ինչ սիրուն նապաստակներ ունես, մեկը ծախիր առնեմ»։ «Չեմ ծախում», կտրուկ պատասխանում է հովիվը։ «Իմ նապաստակները ծախելու համար չեն, շահելու համար են»։ Աղջիկը սկսում է շատ խնդրել։ Վերջապես հովիվը նրան մի նապաստակ է տալիս։ Թագավորի աղջիկը նապաստակը դնում է զամբյուղի մեջ ու գնում։ Բայց մի քանի քայլ է անում, թե չէ, հովիվը գրպանից անում է կախարդի տված սուլիչն ու սուլում է։ Նապաստակը, լսելով սուլիչի ձայնը, սկսում է զամբյուղը կրծել և անցք բացել։ Հետո թրչում է անցքից ու վազում հովվի մոտ։ Երբ երեկոյան հովիվը վերադառնում է պալատ, թագավորը հաշվում է նապաստակները և շատ է զարմանում, որ ոչ մի հատ չի պակասում։ Հաջորդ օրը թագավորը թագուհուն է ուղարկում հովվի մոտ։ Թագուհին 5 շորեր է հագնում և գնում է մարգագետին։ Մոտենում է հովվին ու խնդրում է իրեն մի նապաստակ վաճառել։ Հովիվը նորից նույն պատասխանն է տալիս։ Ասում է, որ իր նապաստակները ոչ թե ծախելու, այլ շահելու համար է։ Կինը շատ է խնդրում, և հովիվը մի նապաստակ էլ նրան է տալիս։ Ապահովության համար թագուհին խեղտում է նապաստակին, հետո դնում կողովի մեջ ու վազում դեպի պալատ։ Հովիվը գրպանից հանում է կախարդական սուլիչը և սուլում է։ Սուլիչի ձայնից նապաստակը կենթանանում է։ Ծակում է կողովն ու վազում միանում է մյուս նապաստակների։ Եվ նորից հովիվը պալատ է վերադառնում իր 100 նապաստակների հետ միասին։ Չնայած թագավորը լրիվ հույսը կտրել էր, բայց որոշում է մի անգամ էլ ինքը գնալ տղայի մոտ։ Առավոտյան վեր է կենում, շորերը փոխում է, որ իրեն չճանաչեն։ Գնում հասնում է մարգագետին և հովվին ասում է. «Բարև հովիվ ախպեր, էդ ինչ լավ նապաստակներ ունես, մեկը ծախիր, առնեմ»։ «Իմ նապաստակները ոչ թե ծախելու, այլ շահելու համար են», պատասխանում է հովիվը։ Թագավորը համոզում, վերջը հասնում է իր նպատակին։ Նա հովվից մի նապաստակ է առնում, մորթում, մաշկը հանում, դնում է զամբյուղի մեջ
և շտապում է պալատ։ Պալատ է հասնում, թե չէ, կանչում է կնոջն ու աղջկան, ասում. «Տեսեք, նապաստակը բերել եմ»։ Նա նապաստակը դնում է թավայի մեջ, իսկ մորթին կախում է բուխարու կողքին, որ չորանա։ Երբ տուն վերադառնալու ժամը գալիս է, հովիվը սովորականի պես կախարդական սուլիչով սուլում է, որ նապաստակներին հավաքի ու գնա։ Այդ ժամանակ թագավորի տարած նապաստակները արդեն սկսել էին տապակել։ Սուլիչի ձայնից նապաստակը կենթանանում է և նորից մտնում է իր մորթու մեջ ու վազում միանում է մյուսների։ Երեկոյան նապաստակների թիվը էլի 100 էր։ Թագավորը տեսնում է, որ տղային չի կարողանում հաղթել։ Ստիպված ինքն իրեն խոստովանում է։ «Ուրիշ ճար չկա, ոնց որ երևում է, սրանք պետք է ամուսնանան»։ Թագավորը մի հաշվապահ է ունենում, որը նույնպես ուզում էր ամուսնանալ արքայադստեր հետ։ Հարսանիքի օրը նա հովվին մի կողմ է կանչում և ասում է. «Ուզում եմ քեզ հետ մի պայման կապել»։ Գիշերը թագավորի աղջկան ոչ մի խոսք մի ասա։ «Սուս ու փուս քեզ համար քնիր»։ Փոխարենը «Խոստանում եմ քեզ 50,000 ֆրանկ տալ»։ «Վաղն էլ չխոսես, նորից փող կտամ»։ «Ամեն օրվա համար 50,000 ֆրանկ»։ «Համաձայն ես»։ Ածխահատի տղան, որ ամբողջ կյանքում այդքան փող չէր տեսել, խափվում է, համաձայնում։ Հաջորդ առավոտյան թագավորը մտնում է նորապսակների սենյակը, որ իմանա, թե իր սիրելի աղջիկը գիշերն ինչպես է քնել։ «Մարդս ոնց որ խռոված լինի ինձանից», որը բողոքում է աղջիկը։ «Էս գիշեր հետս չխոսեց, ոչ մի բառ չասաց»։ Թագավորը մխիթարում է նրան, ասելով, որ ոչինչ, ընտանիք է, պետք է համբերի։ Բայց երկրորդ գիշերը նույնպես տղան ծպտուն չի հանում։ Արքայադուստրը հուսահատված գնում է հոր մոտ և նրան ասում է. «Հայրիկ, այսօր ես շատ վատ եմ քնել. ամուսինս իրեն այնպես է պահում, կարծես ես նրա համար կամ թե չկամ մի հաշիվ է»։ «Աղջիկս, արի մի օր էլ համբերենք»,  խորհուրդ է տալիս թագավորը։ «Եթե այս գիշեր էլ քեզ հետ չխոսի, այն ժամանակ ես նրա հախիցը կգամ»։ Բայց երրորդ օրը նույնպես աղջիկը գնում է հոր մոտ ու բողոքում։ «Լավ», զայրանում է թագավորը, «ես այդ ածխահատին ցույց կտամ, ես նրան հորը կգցեմ, որը լիքն է սոված գազաններով, թունավոր օցերով ու կարիչներով. նրան մի վարկյանում կհոշոտեմ. ես նրա անունը կջնջեմ մարդկանց ցուցակից»։ Թագավորը ասում է ու անում է։ Եվ թագավորի աղջիկը նորից մենակ է մնում, հուսահատվում, հալում աշ է լինում։ Մի օր էլ նա գնում է հոր մոտ և ասում է. «Քանի որ հովիվը վատ մարդ դուրս եկավ, հիմա իր համար մեկ է, թե ում հետ կամուսնանա»։ Ասում է. «Համաձայն եմ, թե կուս հաշվապահի կինը դառնալ»։ Եվ մի գեղեցիկ օր հաշվապահն ու թագավորի աղջիկը ամուսնանում է։ Հարսանիքի գիշերը բարի կախարդը, որը հովվի միակ հավատարիմ մարդն էր մնացել, իջնում է հորը և թագավորի աղջկա ամուսնության լուրը հաղորդում է նրան։ Այս անգամ էլ ամեն ինչ թագավորի ուզածին հակառակ էր դուրս եկել։ Վայրի գազանները հովվին չէին կերել։ Նրանք շատ հոգատար էին տղայի նկատմամբ։ Հենց որ նա որևէ բանի կարիք էր զգում, նույն վարկյանին ճարում բերում էին։ Հորի մեջտեղում մի սեղան էին սարքել ու հովվին դրել սեղանի գլխին։ Իսկ պալատում
Երբ հարսանիքի խնջույքն ավարտվում է, հարս ու փեսա, թագավորի աղջիկն ու հաշվապահը գնում են իրենց սենյակը։ Հենց ուզում են պարկել քնելու, մի մեծ մոծակ ու մի շնաճանճ մտնում են ննջարանը։ Դու մի ասա, այդ մոծակին ու շնաճանճին կախարդն է ուղարկած լինում։ Շնաճանճը կանգնում է հաշվապահի քթին ու ամբողջ գիշեր նրան փռշտացնում է։ Իսկ մոծակը մեկ թագավորի աղջկա ուսին է կանգնում, մեկ էլ մեջքին ու ոտքերին։ Եվ աղջկա ամբողջ մարմինը խուտուտ է տալիս։ Լույսը, որ բացվում է, թագավորը գնում է հարս ու փեսայի սենյակը, որ իմանա, թե աղջիկն ինչպես է քնել։ «Ախ, հայրիկ», ասում է աղջիկը, «սա նրանից վատն է. Ամբողջ գիշեր մի գլուխ փրշտում էր ու իր փրշտոցներով հոգիս հանեց»։ «Ոչինչ, բոլորն էլ կարող են հիվանդանալ ու անտրամադիր լինել», ասում է թագավորը։ Երկրորդ գիշերը նույնը կրկնվում է։ Շնաճանճն ու մոծակը նորից իրենց գործը տեսնում են և թագավորի աղջկան ավելի են բարկացնում։ Լույսը բացվում է, թե չէ, նա գնում է հոր մոտ, լաց է լինում և խնդրում է նորից ետ բերել իր առաջին ամուսնուն։ «Աղջիկս», պատասխանում է թագավորը, «հիմա գազանները նրան կերած կլինեն, բայց եթե շատ ես ուզում, արի միասին գնանք իջնենք փոսը, քո աչքով տես, որ համոզվես»։ «Իսկ եթե նրան չեն կերել, ավելի լավ, կփրկենք ու ետ կբերենք»։ Հայր ու աղջիկ իջնում են փոսը։ Իջնում են ու իրենց աչքերին չեն հավատում։ Հովիվը առոք-փառոք բազմել էր սեղանի գլխին և մի ձեռքի երկարության սիգար էր ծխում։ Նա այնպես էր սիրունացել, որ կարծես արքայորդի լիներ։ Ոչինչ չէր մնացել այն ածխահատից, որը մի քանի օր առաջ ամուսնացել էր թագավորի աղջկա հետ։ Թագավորն ու թագավորի աղջիկը տղային փոսից դուրս են բերում և սկսում են հարցու փորձանել։ «Դու ինչու իմ աղջկան ոչ մի բառ չէիր ասում հարսանիքի առաջին գիշերը»,  հարցնում է թագավորը։ «Թագավորն ապրած կենա», պատասխանում է հովիվը։ «Ես մեղք չունեմ, մեղավորը ձեր հաշվապահն է. Նա ինձ խապեց, փող տվեց, որ գիշերները սուս մնամ, կնոջս ոչ մի բառ չասեմ»։ Թագավորը չի ուզում հավատալ և կարծում է, թե տղային չար ոգիները կախարդել են։ «Եթե սուտ չես ասում, աղջկաս նորից քեզ կտամ», ասում է թագավորը, «բայց նորից մի պայման եմ դնում. եթե կարողանաս ճշմարտությամբ լցնել 9 զամբյուղ, ուրեմն աղջիկս քոնն է»։ Հովիվը համաձայնում է։ Գնում են դատավորի մոտ։ Դատավորը տղային հարցնում է, թե նա կարող է ճշմարտությամբ լցնել 9 զամբյուղները։ «Այո, հենց հիմա», պատասխանում է տղան։ «Դու պետք է սկզբում 3 զամբյուղ լցնես թագավորի աղջկա համար», ասում է դատավորը։ «Մի օր», սկսում է խոսել հովիվը, «երբ նապաստակներին դաշտ էի տարել, թագավորի աղջիկը եկավ ինձ մոտ ու մի նապաստակ ուզեց. ես նրան ասացի, որ դրանք ծախելու համար չեն, այլ շահելու»։ Եվ ամեն ինչ պատմում է։ Թագավորի աղջիկը նրան ընդհատում է, ասելով. «Էլ մի պատմիր, իմ զամբյուղները լցվեցին»։ «Իմ զամբյուղներն էլ», վրա է բերում թագուհին։ «Հերիք է», ասում է թագավորը, «ես չեմ ուզում լսել այդ ամենը»։ Թագավորը ամաչում էր իր արածներից։ Երիտասարդը հաղթում է և մինչև կյանքի վերջը ուրախ ու երջանիկ ապրում է թագավորի աղջկա հետ։